Եթերում էպիկ կենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրամյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարոտ։ Հեռախոսազրույց Հայաստանի վարչապետի և Եվրոպական խորհրդի նախագահի միջև, ինչ հարցեր են քննարկել Նիկոլ Փաշինյանն ու Շարլ Միշելը։ Սահմանադրական դատարանը խորը լեգիտիմության դեֆիցիտ ունի, Լիլիթ Մակունցը պարզաբանել է, թե ինչու է իմ քայլը արտահերտնից տրավիրելու անհրաժեշտություն տեսել։ Բացասական եզրակացություն ՀԿ-ների հաշվետվությունները հրապարակայնացնելու նախագծին, արդյոք այն կապ ունի Սորոսի հիմնադրամի հետ, քննարկում ազգային ժողովում։ Ինչ հանգամանքներում է մահացել հայ թաղցի զինծառայողը և ինչ առնչություն ունի միջադեպի հետ Արաքել Մովսիսյանի որդին, էպիկենտրոնի հատուկ տեսանյութը։ Կորոնավիրուսի ախտորոշման լաբորատոր թեստերի առաջին խմբականակը Հայաստանում է, ով է եղել առաջին հետազոտվողը ու ինչ են պարզել մասնագետները։ Վերաքննիչ դատարանը մերժել է Քոչարյանի պաշտպանների Արմեն Դանիելյանին ներկայացրած ինքնաբացարկի միջնորդությունը, դատարանն անցել է բուն բողոքի քննությանը։ Պատրաստ են վաղը ևեթ վերադառնալ և հրապարակային պատասխանել նախաքննական մարմնի բոլոր հարցերին, Գևորգ Խոստանյանի հայտարարությունը։ Շարունակվել է առողջապահության նախկին փոխնախարարի և Ռազմիկ Աբրահամյանի գործով դատական նիստը, ինչը պարզվել գործով հետազոտվող տեսանյութից։ ԱԱՑ-ն բացահայտել է կաշառք ստանալու հերթական դեպքը, ինչ ապօրինություններ է թույլ տվել ոստիկանության նախկին պաշտոնյան։ Նվերներ Վարդեն Իսի սահմանապահներին և ապրիլյան պատերազմի մասնակիցներին, Գագիկ Ծառուկյան հիմնադրամը շարունակում է մեծամասշտաբ ծրագրերի շարքը։ Այժմ այս ամենի մասին առավել հանգամանալից վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Քննարկվել են Հայաստան-Եվրոպական միություն հարաբերություններին վերաբերող հարցեր։ Կողմերը պատրաստակամություն են հայտնել էլ ավելի զարգացնել Հայաստան-ԵՄ-ի հետագա գործակցությունը, այդ թվում առևտրատնտեսական կապերը։ Քննարկման առանցքում եղել է Հայաստանում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումների օրակարգը։ Եվրոպական խորհրդի նախագահն ընդգծել է, որ կարևորում է Հայաստանի ընդդրած բարեփոխումների ճանապարհը։ Նիկոլ Փաշինյանը եւ Շարլ Միշելը մտքեր են փոխանակել նաեւ հունիսին Բրյուսելում կանալիք Արևելյան գործընկերության առաջիկա գագաթնաժողովից իրենց սպասելիքների շուրջ։ Հեռախոսազրույցն էլ տեղի ունեցել հայկական կողմի նախաձեռնությամբ։ Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջիանի Բուքիքյոն կիսում է ԵԽԽՎ մոնիտորինգի համազեկուցողների մտահոգությունները կառավարություն ՍԴ-ի լարվածության վերաբերյալ։ Ես շարունակում եմ մտահոգված մնալ Հայաստանի սահմանադրական դատարանին վերաբերող բացահայտ կոնֆլիկտով։ Կիսում եմ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի մոնիտորինգի համազեկուցողների մտահոգությունները այդ առնչությամբ, ասված է հայտարարության մեջ։ Ջիանի Բուքիքյոն հիշեցրել է 2019 թվականին Վենետիկի հանձնաժողովի ընդունած հազարարականները, որ ցանկացած վաղ կենսաթոշակի սխեմա պետք է իսկապես լինի կամավոր, բացառվի որևէ անպատահ քաղաքական կամ անձնական ճնշում դատավորների վրա եւ պետք է այնպես մշակվի, որպեսզի չազդի ընթացիկ գործերի արդյունքների վրա։ Վերջին հանրային հայտարարությունները եւ գործողությունները չեն համապատասխանում այս չափանիշներին եւ չեն նպաստելու իրավիճակը հանգուցալուծելուն։ Ժողովրդավարական մշակույթը եւ հասունությունը պահանջում են, որ պետական ինստիտուտները դրսեւորեն ինստիտուցիոնալ զսպվածություն, բարի կամք, փոխադարձ հարգանք։ Ես կրկին կողմերին կոչեմ անում զսպվածություն հանդես բերել եւ հանգուցալուծել այս անհանգստացնող իրավիճակը, որպեսզի հնարավոր լինի Հայաստանի սահմանադրության նորմալ կիրառումը, հորդորել Վենետիկի հանձնաժողովի նախագահը։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի հանձնաժողովը քննարկել է հասարակական կազմակերպությունների մասին օրենքում փոփոխությունների նախագիծը։ Նպատակը հասարակական կազմակերպությունների հանրային հաշվետվողականության ապահովումն է։ Գործող կարգավորմամբ կազմակերպությունը պարտավոր է հաշվետվություն հրապարակել, եթե գույքի ստացման աղբյուր են հանրային միջոցները։ Փոփոխություններից հետո գործունեության մասին հաշվետվությունը բոլոր հասարակական կազմակերպությունների համար պարտադիր կդառնա։ Այն ժամանակ, ինչ հրապարակելու դեպքում նախատեսվում է տուգան 50,000 դրամի չափով։ Օրենքը փոփոխելու դեպքում հասարակական կազմակերպությունները ստիպված կլինեն հրապարակային դարձնել ֆինանսական միջոցները։ Գործունեության և ֆինանսական շարժի մասին հաշվետվությունը կտրամադրվի Պեկին, ինֆորմացիան կհրապարակվի Պեկի պաշտոնական էջում և հասանելի կլինի բոլորին։ Ինչու հնարավոր չէ նույնը այս բովանդակային հաշվետվությունները, որպեսզի կազմակերպությունները ներկայացնեն պետությանը, բայց դրանք ֆինանսական հաշվետվության նման լինեն գախնի, և եթե կլինի ողջամիտ կասկած պետության կողմից, որ ինչ որ մի այլ հիմնարար իրավունք է խախտված կամ կա օրինակ ահաբեկչության վտանգ, այդ պարագայում նոր հնարավոր լինի գործունեության մասին հետաքննություն իրականացնել։ Հանրային վստահությունը ապահովելու, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների մասին օրենքով նախատեսված թափանցիկության սկզբունքը ապահովելու նպատակով կարևորվել է նաև հասարակական կազմակերպությունների գործնեության նկատմամբ հանրային վերահսկողության, հանրային իրազեկվածության խնդիրը։ Գործող կարգավորմամբ կազմակերպությունը պարտավոր է հաշվետվություն հրապարակել, եթե գույքի ստացման աղբյուր են հանրային միջոցները։ Օրենսդրական փոփոխություններից հետո հաշվետվության հրապարակումը կդառնա պարտադիր պահանջ բոլոր հասարակական կազմակերպությունների համար։ Հիմա ասենք, այնտեղ հարց կար ՀԿ-ների մեկից կողմից, ասենք տետր թուղթ գրիչ, հա դա գույքային է թե ոչ, դա արդյոք կարող է, եթե այդ հատվածը չհրապարակվի, դ
դա հետագայում որոշակի լծակ, ճնշման լծակ դառնա տվյալ հասարակական կազմակերպության վրա, որտեղ ինքը ըստ էության ֆինանսական եւ նաեւ գույքային հատվածը ինքը շատ մեկնաբանելի է։ ՊԵԿ փոխնախագահը հստակեցրեց, կազմակերպությունից կպահանջեն իրենց մասին ընդհանուր պատկեր ապահովող տեղեկություններ։ Քանի հատ թուղթ, քանի հատ գրիչ կամ քանի հատ մատիտն է ողջամիտ, հա, բնականաբար դա յուրաքանչյուր կազմակերպության մասով արդեն անհատական է։ Խորհրդարանականներին հետաքրքիր էր, ինչու է կառավարությունը ցանկանում փոխել օրենքը։ Վերջին ժամանակներս հանրային հնչեղություններ ստացել, այսպես հոշված սոցիալ հիմնադրամ կամ բացասրահությունների հիմնադրամի հետ կապված օրենքները։ Դերից հետաքրքիր է, այս օրենքի ապշտարկությունը կապված է այս հանրային հնչեղության հետ, եւ կարող է սրանով ուզում եք ասել, որ մինչ այդ ինչ եղել է անցանկարը եւ նոր կետից է սկսում։ Ուղղակի խնդիր է դրվել լիազոր մարմնի համար ապահովել իր գործառույթների իրականացման համար ավելի տեսանելի եւ ավելի ամբողջական տվյալների ամրագրում, որպեսզի ավելի արդյունավետ իրականացվի տվյալ հսկողությունը։ Արդյոք ՊԵԿ-ն այն կառույցն է, որը պետք է գնահատի ՀԿ-ների գործունեությունը բովանդակային առումով, մեջբերելով որոշ կազմակերպությունների մտահոգությունը, հետաքրքրվեց մարդու իրավունքների պաշտպանության խորհրդարանական հանձնաժողովի նախագահը։ Արդյոք տեղ չենք թողնում պետության կողմից որոշ դեպքերում անհարկի միջամտության, մանիպուլատիվ միջամտության օգտագործելով, հա, այսպես չափելիության, ոչ որոշակիությունը արդյունքների ներկայացված հաշվետվության, բովանդակության չենք թողնում, այսպես ասենք, հա, դամոկլյանսերի նման չենք կախում ռիսկերը այս կամ այն ՀԿ-ի գլխին։ Եթե հասարակական կազմակերպությունը գործել է իր հրճակած սկզբունքների, իր նպատակներին համապատասխան, հետևաբար արդյունավետ է աշխատել։ ՊԱԿ-ի հանդիպումների ընթացքում տեղեկատվություն կար, որ ՊԵԿ-ը մի շարք չարաշահումներ էր ֆիքսել այս ոլորտում։ Ես կուզենայի իմանալ, այս փուլում մենք կարող ենք ասել ինչ չարաշահումներ էինք ֆիքսել, որը որ նաև, հա, այս նախագծի հիմք ենթադրվում է, որ հանդիսացա։ Որակել մի փոքր այդ թերությունները, չարաշահումները դեռևս վաղ են, ամեն դեպքում դրանց մասին այս պահին նպատակարմար չեմ գտնում խոսել։ Հանձնաժողովը բացասական եզրակացություն տվեց նախագծին։ Ովքեր են կողմ հարգելի գործընկերներ, ձեռն պա դեմ։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Սահմանադրական դատարանը խորը լեգիտիմության դեֆիցիտ ունի եւ քաղաքացիները խնդիրը կարգավորելու պահանջ են դնում։ Լրագրողների հետ զրույցում ասել է Միքայել Խմբակցության ղեկավարը։ Լիլիթ Մակունցը տեղեկացրել է, որ այդ պատճառով խմբակցությունը անհրաժեշտ է համարում հրավիրել արտահերտ նիստ, որի օրակարգը կհաստատվի խորհրդի նիստի ընթացքում։ Մակունցի խոսքով նիստի նպատակը մեկն է, որպեսզի շուտապույտ լուծեն բարձր դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը։ Բովանդակային առումով այս պահին մեկնաբանություններից ես զերծ կմնամ։ Բովանդակային առումով մենք բոլոր քննարկումները իրականացնենք ազգային ժողովի նիստերի ընթացքում, արտահերտ նիստի ընթացքում։ Իսկ միտված նպատակը իհարկե միայն մեկն է, որպեսզի մենք շուտապույտ լուծենք սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված այս ճգնաժամը։ Նպատակահարմար չենք գտնում, գտնում ենք, որ շատ ավելի կարևոր է բովանդակային առումով քննարկել Ագումար նիստերի դահլիճում, որտեղ ոչ միայն Միքայել Խմբակցությունը կներկայացնի իր մեկնաբանությունները, այլև մյուս խմբակցությունները, դա մեր իրավունքն է նախապես չներկայացնել։ Օրակարգը իհարկե խորհրդի նիստը հաստատելուց հետո ամեն ինչ պարզ է լինելու, թե ինչ օրակարգային հարցեր են ընդգրկված։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Արման Պետրոսյանը նշանակվել է կադաստրի կոմիտեի ղեկավարի տեղակալ։ Այս որոշումը եւս մեկ անգամ լավագույնս բնորոշում է պետական կառավարման համակարգի խայտառակ վիճակը, Facebook-ի իր էջում գրել է կադաստրի պետական կոմիտեի նախկին նախագահ Սարհատ Պետրոսյանը եւ հավելել. Վարչապետի աշխատակազմի առաջարկով քաղաքական որոշում է կայացվում մարդուն ազատել կադաստրի կոմիտեի ղեկավարի տեղակալի պաշտոնից, իսկ ուղիղ 1 տարի անց վերանշանակվում է նույն պաշտոնին։ Մնացած մանրամասներին կանդրադառնամ մի օր երևի։ Հեղափոխություն չենք լսել նման բան, նշել է նա։ Հունվարի 39-ին Արցախում ահացած զինծառայող Վահրամ Ավակյանի հարազատները չեն հավատում ինքնասպանության վարկածին, պնդելով, որ իրենց որդուն սպանել են։ Նախորդին նրանք բողոքի ակցիան անցկացրել, փորձելով զինծառայողի դին ոտքով հասցնել Երևան։ Սակայն պաշտպանության նախարարի հետ բանակցություններից հետո Վահրամ Ավակյանի հարազատները դադարեցրել են բողոքը եւ վերադառնալով հայթաղ գյուղ ուղարկավորել մահացած զինվորին։ Զինծառայողի մահվան գործով ձերբակալվել են նրա 3 համաճարայակիցները, այդ թվում ՀԿԿ-ական նախկին պատգամավոր Առաքել Մովսիսյանի որդին։ Էպիկենտրոնի նկարանո խումբը աիցելել է Ավակյանի ների ընտանիքին եւ որոշ մանրամասներ ճշտել։ Իմ գործընկերները եղել են նաեւ Այգեք գյուղում, որտեղ գտնվում է Առաքել Մովսիսյանի առանձնատունը։
Մինչև վերջ դեպի արդարություն չբացահայտված հանգամանքներում հրազենային վիրավորումով մահացած 20-ամյա Վահրամ Ավաքյանի գյուղն է։ Հենց նրա պապերն է թուրքաբնակ այս գյուղը ժամանակին ազատագրել, անունն էլ դրել հայկական թաղ, հայթաղ։ Հերոսական ընտանիքի արուժարանգը զոհվել է համազգեստը հակին, բայց ոչ թշնամու կրակոցից։ Գյուղում նման երիտասարդ չկար։ Ոչ մի գյուղի գյուղացիներ չի պատկերացնում, որ այդ մարդը կարող է իրան ինքնասպանություն ունենալ։ Ավաքյանների ընտանիքը աչքի են ընկնում չափազանց համեստ կենցաղով։ Ապրուստի միակ միջոցը գյուղատնտեսությունն է։ Վարամը մեղվաբույծ էր։ Մենակ ասում եմ ձանձրանում եմ բան այդ պարապությունից, բանից, էլի տենց շատ լավ է, կերակուրը լավ, ասում եմ մրես, ասում անենց բաներ ենք ուտնում, որ կաղադունձի չտա իր ուտեմ։ Դժվարությամբ ապրուստի միջոց վաստակող երիտասարդի համար զորամասում ծառայությունը դժվար չէր, մի բանից էր բողոքում։ Են եղբայրները մի հատ մոտիկ չեն գալի, մեղույց վախնան, ինքը հազարատ մեղու կծեր, սկիրա, վեջը չէր, ոչ ուռում էր, ոչ բան, այսենց պահում էր, ասում էր գալու եմ շատացնեմ։ Կորուստն անդառնալի է, բայց արդարությունը ոչ, մի ամբողջ գյուղ ոտքի է կանգնել, բոլորը վստահ են, Վահրամը ընդունակ չէր ինքնասպանության։ Ինքնասպանություն գործողը, դուք պատկերացնում եք ինչ հոգի վիճակա, այսինքն նրա ֆիզիկայի հետ մի բան էն պետք է արդեն եղած չլինի, իսկ այդ մարդը զինվորական դոսաֆ էր անցել, բռավա էր ստացել, մեքենա է վարել, բժշկական կամիսիա է անցել, ինչ աբսուրդային բաներ են խոսում։ Հենց այս պահանջով նախորդին Արմավիր Երևան ճանապարհը փակել եւ պահանջում էին գործի պատշաճ քննություն։ Հիմա ավելի հանգիստ են։ Պաշտպանության նախարարը խոստում է տվել։ Մենք անվերապահորեն հավատում ենք մեր նախարարին, որովհետեւ նորից կրկնվում մեր նախարարը, բացի այն, որ նա բարձրաստիճան սպա է, բացի այն, որ նա պաշտոն է զբաղեցնում լուրջ մեր երկրի համար, նա երեք ապացուցեց, որ ինքը մարդ է։ Նախարարին հավատում է նաև Վահրամի մայրը, ով 4 որդի ունի, որոնցից 3-ը արդեն զորացրվել են։ Վահրամի հետ էլ օրերն էին հաշվում։ Բանակի տոնի արդի, որը լրացավ 28-ին, ասում եմ մեր այսօր 6-ամիս լրացավ բալես, մնաց տարի 6-ամիս, բան չմնաց, ասում էր ահմահենը, անենց կթռնես, դու էլ խաբար չես լինի, բա թռավ, տեսակ։ Օրերն էին հաշվում նաև հանցագործության մեջ կասկածվող Դավիթ Մովսիսյանի հարազատները։ Կասկածյալը ազգային ժողովի հանրապետական խմբակցության նախկին պատգամավոր Առաքել Մովսիսյանի որդին է։ Նախկին պատգամավորը արդեն մեկնել է Արցախ որդու մոտ, փոխարենը տանը մեզ դիմավորեց Առաքել Մովսիսյանի եղբայրը։ Այսօր գրում են Շմայսի տղան հազիվ եսի միջ, թող գան նա տենան, գյուղում հարցն են նման մարդիկ, ո՞նց է ապրել, ո՞նց է իր տղեն։ Օրեխպոր պնդմամբ Դավիթը ոչ քաղաքացիական կյանքում, ոչ էլ զորամասում չի ունեցել արտոնյալ կարգավիճակ։ Եթե տենց արտոնություն ունենար, ոչ մեկս չենք ծառայի, մեր երեխեքը չեն ծառայի, նախ առաջինը, երկրորդն էլ չէր էթա հասնել Ղարաբաղ, Արցախ չէր հասնի, որպես Շմայսի տղա, որ միշտ շեշտում են։ Առաքել Մովսիսյանն էլ ասել է, վերադառնալուն պես այցելելու է մահացած զինծառայողի ծնողներին, իսկ բոլոր հարցերի պատասխանը կտա քննությունը։ Վաչիկ Գրիգորյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Թեմայի վերաբերյալ այժմ Էպիկենտրոնի տաղավարում կզրուցենք ազգային ժողովի նախագահի տեղակալ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Ենֆիադյանի հետ։ Բարի երեկո, պարոն Ենֆիադյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, պարոն Ենֆիադյան, արդեն ավելի քան 1 ամիս է, ինչ խորհրդարանն ընդունել է զինծառայողին ինքնասպանության դրդելու պատիժը խստացնող ձեր և ձեր գործընկերների նախագիծը։ 1 ամիս անց, հունվարի 30-ին, Արցախի Են Զորամասում տեղի ունեցավ ուխբերգական դեպք, զինծառայողը իրեն ամրացված ինքնաձիգից ինքնասպանություն կատարեց, ծնողներն ու հարազատները սակայն չեն հավատում վարկածին, ասում են, որ իրեն զինվորին սպանել են, 3 զինծառայողի հուղարկավորությունը տեղի ունեցավ, բոլորը սականատես եղանք այդ ամենին։ Նախ կցանկանայի ձեր գնահատականը և ծանոթ եք արդյոք այս գործին։ Գործի մանրամասները դեռևս հրապարակված չի, բայց լրատվամիջոցներով տեղեկություններ հրապարակվել են և այդ տեղեկությունների ծանոթ ենք, և նախկինում տեղի ունեցած մեր համար մտահոգիչ վիճակագրությունը մեզ իրավունք վերապահեց, որպեսզի Բարգավաճ Հայաստան խմբակցության մեր գործընկերներով նման օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գանք, և նախաձեռնություն ուներ բացառապես մեկ առաքելություն՝ կանխարգելող առաքելություն, ցավով պետք է փաստենք, որ այդ արատավոր դրսևորումները դեռևս առկա են մեր հայկական բանակում, երբ խաղաղ պայմաններում մենք ունենում ենք զոհ կամ զոհեր։
Սա ամենաանթույլատրելի մի բանն է, որ կարող է տեղի ունենալ, եւ իրավական առումով արժանահավատ է, թե արժանահավատ չէ այդ դեպքը, բայց բարոյական կողմ կա, երբ որ ամենաանդառնալի մի դրսևորումն է տեղի ունեցել, մենք ունենք կորուստ, մարդկային կորուստ, եւ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր ոք մեր համար թանկ է եւ բացառություն։ Մանավանդ խաղաղ պայմաններում։ Խաղաղ պայմաններում մեզանից յուրաքանչյուրը մենք վերաբերմունք ունենք մեր հայկական բանակի նկատմամբ, սահմանը պահպանող, ծառայություն իրականացնող մեր զինծառայողների նկատմամբ, եւ խաղաղ պայմաններում արձանագրել նման դրսևորում ամենաանցանկալին է, եւ օրենքի ամբողջ խստությամբ մեղավորների պարագայում պետք է դատապարտվեն, ինչի հետ կապված նաեւ մենք օրենսդրական նախաձեռնությամբ արդեն ասացինք, որ շատ լավ, պարոն Ֆիաջան, ձեր գործընկեր Նարա Զորաբյանը հաճախ է նշում, որ խաղաղ պայմաններում ոչ կանոնադրային հարաբերություններում ավելի հաճախ են ցավոք այդպիսի դեպքեր լինում, քան հակառակորդի կրակոցից։ Ես կցանկանայի մի փոքր այդ վիճակագրությանն անդրադառնանք։ Նախորդ տարիների համար կարծես նա անցյալ տարի ավելի շատ է այդ թիվը եղել, թեպետ օրինագից ընդունվեց միաձայն, նախագիծը ընդունվեց միաձայն, բայց արդյոք այն զսպաշապի կլինի, որպեսզի հետագայում հաջորդ թիվ նման ողբերգական դեպքեր չլինեն։ Կրկնում եմ, մեզ իրոք մտահոգիչ է եղել վիճակագրությունը նախկինում, որ կա, եւ անցանկալի է, մենք չենք ուզում նման տեղեկություններ կամ լուրեր ստանանք, եւ նման նախաձեռնությամբ դրա համար ենք հանդես եկել, եւ ցավոք այո, այդ փաստը արձանագրված է եղել, որ խաղաղ պայմաններում մենք զոհեր ենք ունենում, այդ զոհերի վիճակագրությունն էլ, եթե իր հերթին մենք բացենք, ամեն մեկը իր հերթին հրապարակենք, անզգուշության պատճառով, զինծառայության կանոնակարգային փոխհարաբերությունները խախտելու պարագայում, ամեն դեպքում խաղաղ պայմաններում այդ անցանկալի վիճակագրությունը մենք արձանագրում ենք, եւ պետք է պարզապես այս հարցերի հետ կապված անզիջում լինենք, եւ բոլոր պատասխանատուները այս հարցերում պետք է իրոք պատասխանատվության ենթարկվեն եւ հասկանան, որ հայկական բանակում խաղաղ պայմաններում Հայաստանի Հանրապետության ոչ մի քաղաքացի չպետք է զոհվի կամ մարմնական վնասվածքներ ստանա։ Սա կրկնակի անգամ նաեւ մտահոգիչ է, երբ որ ինքնասպանության փորձ է իրականացվում կամ ինքնասպանության են գնում, սա էլ առանձին քրեական իր ենթամշակույթը կամ մշակույթը որպես այդպեսին ինդիկատորը, ինչի հետ կապված պաս մենք խորը պետք է մտածենք, որովհետև նախկինում այո, այս բարքերը տիրել են մեր բանակում, եւ այսօրեական օրենքը պետք է գերակայի, եւ օրենքից ով շեղվեց պետք է պատասխանատվության ենթարկվի։ Այդ դուք նշեցիք, եթե քրեական ենթամշակույթը կարող դրսևորումներ, արդյոք այժմ էլ բանակում կան, եւ զինվոր սպափող հարաբերությունները ինչպիսին են, արդյոք դրանք են նաեւ նպաստում, որ ունենում ենք նման ողբերգական դեպքեր։ Վստահաբար ձեզ ասում եմ, որ կանոնակարգը, օրենքը ամբողջությամբ զինվորի առօրյան սկսած վերկացից մինչև քննելը ամբողջությամբ կանոնակարգում է, եւ եթե օրենքի տարին համապատասխան ծառայություն իրականացնեն, նման դրսևորումներ մենք չպետք է ունենանք, եւ ճիշտ դրան հակառակը պետք է ասենք, որ օրենքի տարը չպահպանելու պարագայում, անտեսելու կամ ազգուշության պարագայում մենք ունենում ենք նման անցանկալի դրսևորումներ, եւ այսօրեական է պետք է ասեմ, որ պարբերաբար նախկինում նամակներ ստացել եմ ծնողներից եւ զինծառայողներից, եւ այսօրեական էլ պետք է ասեմ, ընդամենը 3 նամակ եմ ստացել զինծառայողի ծնողից, զինծառայողի նկատմամբ անարդար մոտեցումից, վերաբերմունքից, ըստ էության բարքային դրսևորումից, եւ այսինքն զինվորի եւ սպայի փոխհարաբերությունների մասին է խոսքը գնում, ինչի հետ կապված արդեն իսկ դիմումը ուսումնասիրել եմ, ես քննի ավելի խորքային ծանոթանալու եմ եւ ընթացք ենք տալու։ Գուցե պետք է ինչ-որ նոր մշակույթ ձևավորել, որպեսզի զինվոր սպափող հարաբերությունները ավելի եղբայրաբար, հայրաբար լինի, որովհետեւ 2 տարի զինվորների համար սպան է, հա, պատասխանատու, որպես ավակ ընկեր, որպես եղբայր, գուցե որպես հայր, այ այդտեղ ինչ եք տեսնում։ Պարբերաբար ամենատարբեր քայլերի մասին խոսքը գնացել է, քայլեր եւ ձեռնարկելու հետ կապված մենք պետք է տեսնենք, մենք ինչպիսի պատկեր ունենք այսօրեական, որովհետեւ եթե նախկինում քայլերը ձեռնարկվել են եւ ունենք ելի նման դրսևորումներ, ունենք նման փաստեր, ուրեմն ոչ լիարժեք են գործել, ուրեմն ծառայությունը ոչ լիարժեք են իրականացրել։ Պարոն Ֆիաջան, ես գիտեմ, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը նաև վերջերս հանդես էր եկել օրենսդրական նախաձեռնությամբ 18 տարեկաններին առաջնագիծ շուղարկելու վերաբերյալ, սակայն այն մերժվեց, ինչով կարող էր կարևոր լինել այդ օրինագիծը, որը ցավոք մերժվեց։ Այո, դա զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու նախաձեռնությունն էր, որի հիմնական զեկուցողը ես եմ եղել, եւ պարբերաբար ամենատարբեր առիթների ժամանակ էլ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ պարոն Ծառուկյանն էլ
ասել է, որ ամփորձ զինծառայողը մարտական հերթապահություն չպետք է իրականացնի, նաև այս միտումը հաշվի առնելով մենք վիճակագրությունը եւս ուսումնասիրելով եւս մտահոգիչ եւ անմխիթար մեծ հաշվով մենք ցուցանիշներ ենք ունեցել եւ նման նախաձեռնությամբ ենք հանդես եկել օրենսդրական ցավոք սրտի այդ օրենսդրական նախաձեռնությունը մերժվեց, որտեղ առաջարկում ենք 1 տարի զինծառայություն անցնելուց հետո կատարյալ պայմաններին ծանոթանալուց հետո զինվորական հմտություններ ձեռք բերելուց հետո նոր մարտական հերթապահություն իրականացնեն, այսինքն շփման գծում ծառայեն բացառապես փորձառուները եւ ոչ 18 տարեկան երիտասարդները, այո։ Եղավ, շնորհակալություն պարոն Ֆիաջան, իսկ ես հիշեցնեմ, որ իմ զրուցակից ազգային ժողովի նախագահի տեղակալ Պարգևատ Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Ֆիաջանն էր։ Իսկ մենք ծանոթանանք օրվա մյուս թեմաներին, վերաքնիչ դատարանը մերժել է Ռոբերտ Քոչյանի պաշտպանների միջնորդությունը դատավոր Արմեն Դանելյանին ինքնաբացառք հայտնելու վերաբերյալ։ Այսպիսով մարտի 1-ի գործով դատախազության բողոքը շարունակել է քննել անցյալ տարի Քոչարյանին կալանավորած դատավորը։ Դատախազությունն էլ պնդել է, որ նախաքննության փուլում մարտի 1-ի իրադարձությունների տվյալների հրապարակումը կամ նույնիսկ դրանց հետ փաստաբանների ծանոթանալը վնասում է հանրային շահերին։ Պաշտպան Հովհանես Խուդուանն էլ առաջարկել է, որ հանրային եւ մասնավոր շահերը պետք է իրար հավասարակշռեն եւ չպետք է Քոչարյանի պաշտպանության իրավունքը ստորադասվեն։ Դատական նիստը սկսում է, վերաքննիչը մերժում է դատավոր Արմեն Դանիելյանին, Քոչյանի պաշտպանների ներկայացրած ինքնաբացառքի միջնորդությունը նիստը շարունակվում է։ Վերաքննիչում դատախազության բողոքն է Առաջին Ատյանի դատարանի որոշման դեմ։ Մեղադրող դատախազը գտնում է, որ մարտի 1-ի գործով բոլոր նյութերը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի պաշտպաններին տրամադրելու դատարանի որոշումը սխալ է։ Դատախազ Պետրոսյանի գնահատմամբ դատարանը անհիմն է մասնավոր շահին առավելություն տվել հանրային շահի նկատմամբ, ուստի որոշումը ենթակա է բեկանման։ Այսպիսով պետք է արձանագրել, որ առաջարկային դատարանը դուրս գալով մի դատական վարկի դատական վերահսկողության միջազգությունների սահմաններից քննարկման առարկա է դարձրել այդ գործառույթի շրջանակներում լուծման ոչ ենթակաբաց սահմանը քրեական գործի ինստիտուցիան քննության բովանդակությունը կազմող հարցերի լուծումներ, որոշել այդ քննության սահմաններին առնչվող հարցեր։ Այդ հարցերի լուծումը չի համապատասխանել նախնական քննության տվյալների հրապարակման անհրաժեշտության, նախնական քննության ընդհանուր պայմանի եւ քննության առաջարկման խոչընդոտ ընթացքի երաշխավորող նորմերի գործողությունը չձգացել է, մասնավոր շահի անհիմն առավելություն տալով հանրային շահի նկատմամբ առանց դրակերական նշանակությունը հիմնավորող փաստաթղթեր։ Ըստ դատախազ Պետրոսյանի, մեղադրյալը կարող է ծանոթանալ միայն այն գործի նյութերին, որով իրեն մեղադրանք է առաջադրված։ Մինչդեռ պաշտպանական թիմը պնդում է, որ հանրային եւ մասնավոր շահերը պետք է հավասար լինել, բայց չի նշանակում, որ հանրային շահը պետք է բարձր լինի Քոչարանի պաշտպանության իրավունքից։ Ուստի մարտի 1-ի մայր գործով նյութերին ծանոթանալու իրենց պահանջը պայմանավորված է նաեւ դատախազության ու ՀԿՑ-ին չվստահելու հանգամանքով, քանի որ նախկինում նման դեպք եղել է, երբ նյութեր են թաքցրել։ Դատախազության եւ ապահովության ծառայությունը վստահելու որևէ հիմք չունի։ Դեր դատարանը արտանապել է, որ չի առաջնորդվում դատախազության անբարձրացման կանխարգելքը, բայց մենք պաշտպանության կողմը այդ կանխարգելքով առաջնորդվում ենք։ Եթե վերցնենք այս պրոցեսը որտեղից է սկսվել, առաջին այն միջնորդությունը, որը ես ներկայացրել եմ ապահովության ծառայության քննիչին, քննելով տրամադրել գործի նյութերը, համառոտ միջնորդությունն է եղել երկու պատճառաբանությամբ։ Նախ դա նույն գործի նյութերն այլ մեզ անհրաժեշտ է արդյոք պաշտպանության համար այնտեղ կարևորություն ունեցող նյութեր կան թե ոչ։ Երկրորդ, այլ վերաբերմունքը պայմանավորված նրանով, որ բարի իրականացման համար արդեն իսկ դրսևորել է նախկինում վարկագից քրեական գործի նյութերը մեզանից թաքցնելու համար։ Դատական նիստի ավարտին մեղադրող դատախազը հայտարարում է, Քոչյանի պաշտպանական թիմին տրամադրվել են մարտի 1-ի գործից առանձնացված մաս եւ մեղադրանքի հիմքում ընկած ապացույցները։ Նա շարունակում է պնդել նախաքննության փուլում գործի նյութերը գաղտնի են, հրապարակման ենթակա չեն, իսկ առաջին Ատյանը դուրս է եկել իր սահմաններից։ Հրապարակային դարձնելու կամ թույլատրելիությունը նախազգուշացնելու հետ կապված դա բավարար տեղեկություն եւ տվյալ չէ, այն պարզ պատճառով, որ նախաքննության հետ կապված տվյալները դրանք այս փուլում գաղտնի են, հրապարակման ենթակա չեն։ Իսկ դատարանի կողմից կայացված որոշումը առհասարակ դուրս է դատական վերահսկողության սահմաններից։ Քոչարանի պաշտպանը կարծում է, մարտի 1-ի բացահայտումը հանրային պահանջ է, բայց այդ գործով ամբողջական քննություն չի իրականացվում։ Այդ կերպ ոտնահարվում է հանրային շահը։ Խուդոյանը ասում է, երկու հոգու գիտի, որ չեն ուզում մարտի 1-ը ամբողջությամբ բացահայտվի։ Մեկը քննիչն է, մյուսը դատախազը։ Դատավորին հորդորում է չլինել երրորդը։ Դատախազության բողոքի վերաբերյալ որոշումը փետրվարի 6-ին կհրապարակվի։ Հայկ Նավասարդյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։
Նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը հայտարարել է, որ պատրաստ է վաղը ևեթ վերադառնալ Հայաստան և հրապարակային պատասխանել նախաքննական մարմնի բոլոր հարցերին։ Տարածած ցավալուն հայտարարության մեջ մարտի 1-ի գործով որպես մեղադրյալ ներգրաված Կոստանյանն առաջարկում է կազմակերպել հրապարակային քննարկում վարչապետի մոտ կամ իր մասնակցությամբ ուղիղ հերարցակմամբ։ Կոստանյանը պնդում է, որ հրապարակային քննարկմանը մասնակցեն նաև հատուկ քննչական ծառայության պետը, գլխավոր դատախազը, իրավաբաններ, միջազգային փորձագետներ, նաև Հայաստանում Եվրոպայի խորհրդի և Եվրոպական միության ներկայացուցիչները։ Եթե հրապարակային քննարկման ընթացքում իրավապահ մարմիներին հաջողվի ներկայացնել ինձ առաջադրված մեղադրանքը հիմնավորող և հաստատող քիչ թե շատ ողջամիտ գոնե մեկ ապացույց, ապա պատրաստ եմ կրել քրեական պատասխանատվություն օրենքի ամբողջ խստությամբ, հայտարարել է նախկին գլխավոր դատախազը։ Գևոր Կոստանյանի հայտարարությանը արձագանքել է հատուկ քնչական ծառայությունը։ Տարակուսելի է, որ ժամանակին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի պաշտոնը զբաղեցրած Գևոր Կոստանյանը հանդես է գալիս քրեական գործի վերաբերյալ հրապարակային քննարկում կազմակերպելու անիրատեսական առաջարկով, ինչը կարող են գնահատել որպես քննությանը չներկայանալու հերթական պատրվակ, նշված է հատուկ քնչական ծառայության հայտարարության մեջ։ Ինչ վերաբերում է Կոստանյանի այն հայտարարությանը, որով վերջինը պատրաստակամություն է հայտնել իր ունեցած տեղեկատվությամբ աջակցել մարտի 1-ի գործով 10 անձանց մահվան հանգամանքների բացահայտմանը, ապա նման հնարավորությունն արդեն իսկ ունեցել է քրեական գործով որպես ՎԿ հարցաքննության ժամանակ, ասված է հատուկ քնչական ծառայության հայտարարությունում։ Գագիկ Խաչատրյանը առողջական լուրջ խնդիրներ ունի, հետևանքները կարող են լինել անդառնարի, ահազանգում է պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահի փաստաբանական թիմը։ Գագիկ Խաչատրյանը արդեն 7 ամիս է ինչ կալանքի տակ է եւ առնվազն 3 անգամ բժշկական օգնության հրատապ, հետազոտության եւ հոսպիտալացման մասին տեղեկատվություն է հրապարակվել մամուլում, նշված է հայտարարության մեջ։ Ըստ փաստաբանական խմբի, Խաչատրյանը սիմպտոմատիկ բուժում է ստանում կալանավայրում, այնինչ նա ունի մասնագիտացված հատուկ խնամքի կարիք եւ բժշկական օգնության բացակայության դեպքում կարող են առաջանալ անդառնալի հետևանքներ։ Նշենք, որ այսօր պետք է կայանար Խաչատրյանի կալանքը երկարացնելու վերաբերյալ որոշման դեմ բողոքի քննությունը, սակայն իստ հետաձգվել է եւ տեղի կունենա վաղը։ Հատուկ քնչական ծառայությունում ռուսական հրաձգային զինատեսակներ արտադրող Օրսիս Արմս ընկերության ներկայացուցչի հաղորդման հիման վրա էլ հարուցվել է նոր քրեական գործ եւ միացվել Օրսիս Արմսի զենքի գնման պայմանագրի չեղարկման դեպքով հարուցված գործերին։ Հայտնում է հատուկ քնչական ծառայությունը։ Նշենք, որ ՌԻԱ Նովոստին այսօր հաղորդելով ՀԿՑ-ում նոր քրեական գործի մասին հայտնել է, որ Պաշտպանության նախարարության բարձրաստիճան Պաշտոնյան խոչընդոտել է ռուսական զենք մատակարարող Օրսիս ընկերության շահերը Հայաստանում ներկայացնող փաստաբանի գործունեությունը։ Նշվում է նաև նրա կողմից արժեքավոր նվերի յուրացման մասին, ըստ Factor.am-ի խոսքը Պաշտպանության փոխնախարար Մակար Խամբարյանի մասին է։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրում դատավոր Արտուշ Գաբրելյանի նախագահությամբ շարունակվել է առողջապահության նախկին փոխնախարար Արսեն Դավթյանի եւ հանրապետական ծննդատան տնօրեն Ռազմիկ Աբրամյանի գործով դատական նիստը։ Դատարանը շարունակել է հետազոտել գործով ապացույցները, ցուցադրվել է օպերատիվ միջոցառումների արդյունքում արված տեսանյութը, որտեղ Արսեն Դավթյանը իրավապահներին ասում է, որ ինքը չի իմացել, թե Ռազմիկ Աբրամյանից իրեն փոխանցված սրահում ինչ կա։ Դատարանի դահլիճում են եղել նաեւ ապուրինի որդեգրումների գործով բողոքող եւ իրենց երեխաներին կորցրած մայրերը։ Առողջապահության նախկին փոխնախարար Արսեն Դավթյանի եւ հանրապետական ծննդատան տնօրեն Ռազմիկ Աբրահամյանի գործով դատական այս նիստում հետազոտվեց գործում արկատեսանյութը։ Դահլիճում տեսանկարահանումն արգելված էր։ Հրապարակված տեսանյութում Արսեն Դավթյանն իրավապահներին է հանձնել $3000 գումարը, որը իրեն էր տվել Ռազմիկ Աբրահամյանը, հայտնել, թե ինքը չի իմացել, որ Աբրահամյանից իրեն փոխանցված ծրարում ինչ կա։ Պատրել եմ, նոր եմ տեսել, ասել է նախկին փոխնախարարը։ Դավթյանի պաշտպանները հայտնեցին, որ դատախազության արձանագրած տեսանյութերը թերի են, կիսատ է նաև արձանագրությունը։ Մեղադրող դատախազը նշեց, որ մեղադրական ճառում բոլոր ապացույցները համապարփակ կներկայացնի։ Դատարանի դահլիճում էին նաև ապօրինի որդեգրումների գործով բողոքող եւ իրենց երեխաներին կորցրած ծնողները։ Նրանք պահանջում էին, որպեսզի Ռազմիկ Աբրահամյանը կալանավորվի։ Վերջինս դատարանից հեռացավ նրանց մեղադրանքների ներքո։ Այդ մանկա վաճառ։ Դոլարը դիտարի չենք բացի։ Լավ է։ Մեր պայքարը չի դադարելու, հայտարարեց հայոց մայրեր շարժման նախաձեռնող Հայկուհի Խաչատրյանը։ Նրանք ստորագրը հավաք են սկսել, որին միացել են նաև Սփյուռքից։ Դիմելու են հանրապետության նախագահին, վարչապետին, ազգային ժողովի նախագահին։ Սփյուռքից ուղված, ովքեր դժող են կոնկրետ Աբրահամյանի հիվանդանոցից, հա, հանրապետական ծննդատան իրենք դուժել են, գնացել են, հիմա միացել են մեր պայքարին։ Ածած պտուղը կարող է հաջորդ օրը անուն ազգանուն ունենալ։ Ծնվել է մահացած, բայց ակտի գրանցումը եղել է հանրապետական հիվանդանոցի կողմից, երեխայից տրված է անուն, ազգանուն, հայրանուն։ Խնդրեմ,
թող գինեկոլոգները պատասխանեն։ Մերելացինը անուն, ազգանուն ունենում է։ Դատական հաջորդ նիստը կկայանա փետրվարի 21-ին։ Հասմիկ Օհանյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Ազգային անվտանգության ծառայությունն էլ պարզել է, որ ոստիկանության Կոտայքի մարզային վարչության Գառնի բաժանմունքի նախկին պետը կաշառք է ստացել քրեական գործի քննությունը շեղելու համար։ Նա մասնավորապես միջոցներ չի ձեռնարկել իր ծանոթների կազմակերպած Ձորախբյուր համայնքի 5 գերեզմանատանը տարածքներ հատկացնելու պատրվակով քաղաքացիներից խարդախությամբ գումար հափշտակելու դեպքերի կապակցությամբ հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ։ Հետաքննությունը իրականացնող անձը նրա հանձնարարությամբ խեղաթյուրել է քաղաքացիների բացատրությունների բովանդակությունը եւ հանցակազմի բացակայության հիմքով մերժել է քրեական գործի հարուցումը։ Պաշտոնատար երկու անձանց մեղադրանքի առաջադրվել, նրանցից մեկը տվել է խոստովանական ցուցմունք եւ պնդել դրանք առերեսման ժամանակ։ Նրանց նկատմամբ ընտրվել է խափանման միջոց, նախաքննությունն էլ շարունակվում է։ Այսուհետև Հայաստանում հնարավոր է ստուգել եւ ախտորոշել չինական նոր կորոնավիրուսը։ Հայաստանը ստացել է մահացու վիրուսի ախտորոշման լաբորատոր թեստերի առաջին խմբականակը։ Ավելի քան 200 հետազոտության համար նախատեսված թեստերը անվճար տրամադրել է Ռուսաստանի Դաշնությունը։ Անվճար հետազոտություն կարող են անցնել այն անձինք, որոնք ունեն հիվանդության ախտանշաններ կամ վերջին 14 օրում եղել են Չինաստանում։ Հայաստանում կորոնավիրուսի ախտորոշման թեստով արդեն արվել է առաջին հետազոտությունը, արդյունքը եղել է բացասական։ 200 թեստ 200 հետազոտության համար չինական մահացու վիրուսը ախտորոշելու լաբորատոր թեստերի առաջին խմբականակն արդեն Հայաստանում է։ Չինաստանում եւ մի շարք երկրներում անարգել մոլեգնող ու ամենուրեք սպառնացող կորոնավիրուսի ռիսկը մեր երկրում վերահսկելի է։ Թեստերը որպես օգնություն անվճար տրամադրել է Ռուսաստանը, մեկ խմբականակ էլ կբերվի Չինաստանից։ Հայաստանում մենք ունենք նոր կորոնավիրուս հայտնաբերելու լաբորատոր որոշելու համար անհրաժեշտ ռեագենտներ։ Մենք պետք է նշենք, որ այդ ռեագենտները ստացել ենք շատ արագ կերպով։ Ռեագենտները ամբողջացնում է մեր երկրում իրականացնող հակահամաճարակային միջոցառումները։ Հետազոտում են գրիպը եւ այլ շնչառական վարակները, որոնց մեջ մտնում են նաեւ կորոնավիրուսները։ Այսինքն դա հետազոտությունները մեզ մոտ իրականացվում են։ Այս նոր կորոնավիրուսի համար ռեագենտները մենք ստացել ենք, ինչպես նշեց Տիկին Բակունցը, 3 երեկոյան հետազոտել են, կարդացել են։ Հակահամաճարակային միջոցառումների շրջանակում ժամեր առաջ Հայաստան բերված թեստով մեկ անձ արդեն իսկ հետազոտվել է։ Ինչպիսին է եղել արդյունքը։ Ստացել ենք բացասական պատասխան, այսինքն կորոնավիրուս չուներ այն մարդը, ում որ մենք հետազոտում էինք։ Հիվանդի մասին տեղեկությունները երևի համաճարակաբանները ձեզ կասեն, բայց ես գիտեմ, որ նա եղել է Չինաստանում, Չինաստանից վերադարձել է եւ ունեցել է ջերմություն։ Հետազոտել ենք եւ գրիպի համար, եւ այլ շնչառական վարակների համար, եւ կորոնավիրուսի համար այսօր առավոտյան ստացել են բացասական։ Ինչ նմուշ է վերցվում մահացու վիրուսը ախտորոշելու համար եւ հնարավոր է արդյոք թեստի միջոցով իրականացնել ճշգրիտ ախտորոշում։ Նմուշը վերցնում ենք ուրեմն քթից եւ ըմպանից, վերցնում ենք հատուկ հավաքածուով, որը պարունակում է երկու զոնդեր, որոնցից մեկը վերցնում ենք քթից, մյուսը ըմպանից, եւ ունի վիրուսի տրանսպորտի միջավայր, դրվում է այդ միջավայրի մեջ, որը պահպանում է վիրուսը եւ սառը պայմաններում հատուկ սառնարան պայուսակներով տեղափոխվում է երաշերտ փաթեթավորմամբ, տեղափոխվում է լաբորատորիա։ Լաբորատորիա հասնելուց 3-ից 4 ժամ հետո հնարավոր է իմանալ անձը վարակված է թե ոչ։ Մասնագետների խոսքով թեստն ունի բարձր զգայունություն եւ 99%-ով ճշգրիտ է։ Հակահամաճարակային միջոցառումների շրջանակում թեստն անցնելն անվճար է եւ կարող են հետազոտվել այն անձինք, որոնք ունեն հիվանդության ախտանիշներ, մոտ 14 օր առաջ են վերադարձել Չինաստանից կամ շփվել են կորոնավիրուսով հիվանդ կասկածելի անձի հետ։ Հետազոտման համար պետք է ուղղորդի բուժող բժիշկը, այսինքն յուրաքանչյուր ցանկացող չի կարող գնալ լաբորատորիա եւ ստուգվել։ Արթուր Հակոբյան, Մայր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Չինաստանի Ուհան քաղաքում գտնվող եւ տարհանման ցանկություն հայտնած Հայաստանի քաղաքացի Սուսաննա Աղաջանյանը տարհանվել է եւ տեղափոխվել Ղազախստան, հայտնում է Հայաստանի արտգործնախարարությունը։ Քաղաքացին Ղազախստանում 14 օր կմնա կարանտինում։ Նրա Հայաստան վերադառնալու ուղղությամբ ձեռնարկվում են քայլեր։ Իսկ Չինաստանում կորոնավիրուսով վարակված հիվանդների թիվը անցել է 17,000-ը։ Մահվան դեպքերի քանակն էլ հասել է 361-ի։ Երկրի սահմաններից դուրս գրանցվել է կորոնավիրուսից մահվան առաջին դեպքը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության հաղորդմամբ դեպքը տեղի ունեցել Ֆիլիպիններում։ Մահացածը Ուհան քաղաքի երկու բնակիչներից մեկն է։ Չինաստանում գործարաններն աշխատում են շուրջօրյա, ապահովելով դեղորայքի եւ դիմակների պահանջը։ Պաշտպանադիմակների արտադրության օրական ծավալը արդեն հասել է 20 միլիոնի։ Կորոնավիրուսի տարածման բարձակետը հասնի 10-14 օրից կանխատեսել է Չինաստանի առողջապահության գործերի պետական կոմիտեի հատուկ հանձնաժողովի ղեկավար Չժուն Նանշանը։ Ըստ նրա, Չինաստանը 7 պատվաստանյութի փորձարկումներ է անցկացնում կորոնավիրուսի դեմ։ Վարակի բռնկման էպիկենտրոնում Ուհանում այսօրվանից շահագործվում է ռեկորդային ժամանակահատվածում 8 օրում կառուցված 1000 մահճակալով նորակառույցի հիվանդանոցը։ Հաջորդ ավելի մեծ հոսպիտալը շահագործման կհանձնվի առաջիկա օրերին։
Շառնակում ենք թողարկումը Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը շարունակում է մեծամասշտաբ ծրագրերի շարքը բանակի օրվա նվիրված միջոցառումներ են անցկացվել Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքում, որտեղ հարյուրավոր սահմանապահին ծառայողներ արժանացել են հիմնադրամի նվերներին։ Միջոցառումներին մասնակցել են նաև ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավորները, փոխանցել Գագիկ Ծառուկյանի բարեմաղթանքները։ Նրանք նաև ջերմ շփում են ունեցել սահմանապահների հետ, լսել նրանց խնդիրները եւ խոստացել աշխատել դրանց լուծման ուղղությամբ։ Բանակի օրվան նվիրված տոնակատարությունները Վարդենիս քաղաքում շարունակվում են։ Այստեղ ապրող եւ հայրենիքի սահմանները օր ու գիշեր ամուր պահող պայմանագրայիններին համախմբել է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը։ Արդեն ավանդույթ է դարձել յուրաքանչյուր տարի բանակի օրվան նվիրված բազմաթիվ միջոցառումների շարքում հիմնադրամը առանձնացնում է զինծառայողներին, ազատամարտիկներին եւ նրանց ընտանիքներին։ Ինչպես գիտեք, պարոն Ծառուկյանը միշտ կանգնած է մեր սահմանում, կանգնած առաջնագծում, կանգնած զինծառայողների կողքին, եւ սա եւս մեկ քայլ է միջոցառում, որ մեր պայմանագրային զինծառայողները զգան, որ իրենց թիկունքը միշտ ամուր է, մեր հիմնադրամը, մեր կուսակցությունը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը պարոն Ծառուկյանի գլխավորությամբ միշտ իրենց մեջքին ամուր կանգնած են։ Տոնի արթիվ զինվորականներին շնորհավորելու են եկել Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավորներ Էդուարդ Բաբայանը, Շաքե Իսայանը, Արթուր Գրիգորյանը եւ կուսակցության կանանց խորհրդի համանախագահ Լուիզա Սարգսյանը։ Նրանք Գագիկ Ծառուկյանի անունից շնորհավորում են ներկաներին հայոց բանակի կազմավորման 28-րդ տարեդարձի արթիվ փոխանցում կուսակցության ղեկավարի բարեմաղթանքները։ Թույլ տվեք մեր բոլորիս երախտագիտությունը հայտնել ձեզ այն նվիրումի համար, որ դուք ծառայում եք մեր հայրենիքին, այն բանի համար, որ մեր Հայաստանի Հանրապետությունում առավոտները խաղաղ են, այն զինվորների համար, քանի որ դուք եք զինվորներին կերտում եւ հենց զինվորների քաջագործությունների եւ սխրանքների հետեւում հենց դուք եք կանգնած։ Ուզում ենք մեր խորին շնորհակալությունը հայտնել։ Ուզում ենք ձեզ ջերմորեն շնորհավորել, որ հենց ձեր շնորհիվ մենք ունենք այսպիսի բանակ։ Պատգամավորները ջերմ ու մտերմիկ շփումներ ունեցան սահմանապահների հետ, լսեցին նրանց մտահոգող խնդիրներն ու խոստացան հետևողականորեն գնալ դրանց լուծման ճանապարով։ Համոզված ենք, որ դուք ունեք բավականին կամք եւ բավականին վստահություն, ամուր պահեք մեր դիրքերը, մեր սահմանները եւ մշտապես լինեք բանակին նվիրված մարդիկ։ Ես շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ բանակի օրվա կապակցությամբ, ձեր ընտանիքներին մաղթում եմ քաջ առողջություն, լինեք միշտ ամուր եւ ուժեղ։ Այստեղ են նաեւ զինծառայողների ծնողները, ուրախ նաեւ հուզված։ Մշտապես զգում են Գագիկ Ծառուկյանի հոգատար վերաբերմունքը, հատկապես սահմանապահների եւ ազատամարտիկների ընտանիքների նկատմամբ։ Լինի նրանց մեջ տոկունություն, ամուր, երջանկություն բոլոր այն զինվորների մայրերին, որ այսօր արցունք չհոսի նրանց աչքերից։ Մենք զգանք առողջ երջանիկ մեր սահմաններ պահպանելու համար։ Շնորհակալություն կրկնակի անգամ պարոն Ծառուկյանին։ Շատ գովելի է, ողջունելի է, որ միշտ կանգնած են մեր զինվորների մեջքին։ Ցանկանում եմ իմ շնորհակալությունը հայտնել Գագիկ Ծառուկյանին իրենց նվերների համար։ Ցանկանում եմ իրան նորից առողջություն, երջանկություն, կարաշ ճանապարհ, թող Աստծո այն ձեռքերը լինի իրան դեմը, ինքը լավ մարդ է, ժողովրդական մարդ է, Բարգավաճի ավելի լավն է։ Գնահատանքի խոսքեր ունեին նաև օրվա գլխավոր հերոսները։ Կազմակերպողներին քաջ առողջություն, որ կարում են այսքան բան կազմակերպեն, այսքան ընտանիքներին որոշ հարցերով որոշ լուծումներ տան։ Նմանատիպ նախաձեռնությունները շատ ողջունելի է, հարգելի է, քանի որ դա առաջնահերթ բարձրացնում է այս անձնակազմի բանակի բարեհոգեբանական վիճակն է բարձրացնում, ու մարդիկ զգում են, որ իրանց կողը կա, մարդիկ կան կայնած։ Մինչև հրաժեշտ տալը Էդուարդ Բաբայանը բարի ծառայություն մաղթելով սահմանապահներին խոստացավ, առաջին իսկ անհրաժեշտության դեպքում, ինչպես 90-ականներին, անմիջապես կբարձրանա դիրքեր եւ ուսուսի տալով միասնաբար կպաշտպանեն հայրենիքը։ Հետո արդեն Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի նվերներով падգամավորները այցելեցին ապրիլյան պատերազմի հերոսներին։ Անտոն Սաղաթելյանն է արիության մեդալով է պարգևատրվել։ Սխրագործության մասին չի սիրում պատմել, բայց այս անգամ խուսափել չկարողացավ։ Երկուսին սկսավ, երեքին շարունակավ, չորսին թեժացավ, չորսին ունեցանք զոհեր, երեք զոհ։ Այդ բոլոր զոհերին ես եմ անել, շատ դաժան պայմաններից, շատ դաժան տեղերից, ուրոսում արյամ գնում։ Հերոսները ծնվում են կռվի դաշտում, բայց նրանցից մեկի գլխավոր ցանկությունն է, որ ապրիլյան պատերազմը լինի վերջինը հայ ժողովրդի համար, իսկ իր եւ մարտակից ընկերների համար հաճելի է, երբ իրենց չեն մոռանում։ Շնորհակալություն բոլորիդ, մանավանդ ներկայացուցիչների ձեզ, պարոն Բաբայան ջան, քույրիկներ, Մանուկյան ջան ձեզ, եւ մեր մեծարգող Գագիկ Ծառուկյանին։
Անակնկալում էր նաև ապրիլյան պատերազմի հերոս Հայկ Մինասյանը, ով մարտական գործողությունների ընթացքում ծանր վիրավորում էր ստացել։ 3 օր կոմայի մեջ գտնվելուց հետո Հայկին հաջողվել էր կազդուրվել։ Ավելին, սեփական բիզնեսն է հիմնել Վարդենիսում, գրախանութ ունի։ ԲՀԿ կանանց խորհրդի համանախագահ Լուիզա Սարգսյանին հետաքրքրեց. Հայկյանի գրականություն եք հիմնականում վաճառում և ինչն է ավելի շատ վաճառվում Վարդենիսում։ Հիմնականում գեղարվեստական գրքեր էլի։ Պատգամավորները հետաքրքրվեցին, թե ինչ խնդիրներ ունի Մինասյանների ընտանիքը և ինչով կարող են օգնել։ Հայկի հայրը բարձրաձայնեց ամենամտահոգիչը. Արսի խնդիր ունեք, եթե կարող օգնեք։ Մնացած պրոբլեմ չունեք։ Պատգամավորների այցերը հերոսներին և նրանց ընտանիքներին լինելու են շարունակական։ Շարունակական են նաև Գեղարքունիքի մարզում Գագիկ Ծառուկյան հիմնադրամի ծրագրերը։ Վաչիկ Գրիգորյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Հաղթական մեկ լուր մարզաշխարից հայց անրորդ Անդրանիկ Արապետյանը իր առաջին ոսկե մեդալն է նվաճել մրցաշրջան 2020-ում։ Իրանի Ռաշտ քաղաքում ընթացող ծանրամարտի Ֆաջրի գավաթի վարկանիշային մրցաշարում Հայաստանի հավաքականից առաջինը ելույթ է ունեցել 81 կիլոգրամ քաշային Կարապետյանը։ Մեր մարզիկը փոքուն վարժությունում գլխավերևում պահել է 160 կիլոգրամ ծանրաձուղը և նվաճել փոքր ոսկե մեդալ։ Հրումում Կարապետյանը կարողացել է ֆիքսել 185 կիլոգրամ և երկամարտի 345 կիլոգրամ արդյունքով զբաղեցրել է 4-րդ հորիզոնականը։ Հայաստանում 10 միլիոն ծառատունկ ծրագրի մեկնարկը տրված է։ Շրջակա միջավայրի նախարարությունն ակտիվորեն աշխատում է միջազգային գործընկերների հետ տնկիների հարցը կարգավորելու համար։ Շրջակա միջավայրի փոխնախարար Վարդան Մելիքյանը տեղեկացրել է, որ քարտեզագրվել են այն տարածքները, պետական անտառային հողերը, որտեղ պետք է իրականացվեն տնկումները։ Ուսումնասիրվել է մոտ 2000 հեկտարից ավելի տարածք, շուտով կմեկնարկի շրջակա միջավայրի ազդեցության գնահատման աշխատանքների իրականացումը։ Ծառատունկի մեկնարկը տրվելու է հոկտեմբերի 10-ին, թեպետ ամեն ինչ կախված է լինելու եղանակային պայմաններից։ Հողի նախապատրաստական աշխատանքները նախապես արված են լինելու, մասնակիցներին մնում է տնկել ծառը։ Նամակներ էին ուղղվել Բելարուս, Ռուսաստան, Ղազախստան, Վրաստան և Իրան տնկանյութի ձեռքբերման հետ կապված։ Մենք նաև հիմա աշխատում ենք Ուկրաինայի հետ, արդեն Ուկրաինայից ունենք տեղեկություններ, Լեհաստանի հետ ենք աշխատում և առաջկայում կապվենք Ֆինլանդիայի հետ։ Նախագծերը մշակելիս նաև առաջարկել են, թե ինչ տեսակներ, ինչ համամասնությամբ պետք է տնկվեն։ Ինչ վերաբերում է պատասխաններին, Բելարուսից մասնարարապես մենք ստացել ենք պատասխան, որ կարող են տրամադրել մինչև 10 միլիոն սոճի և մինչև 1 միլիոն կեչի։ Վրաստանից դեռ տեսակային կազմը չենք քննարկել, բանավոր պետք է քննարկենք փոխնախարարի հետ։ Ղազախստանից ստացել ենք բավական մեծ ցանք, որտեղ կան տեսակներ, թե տեսակներ, որոնք մեզ համար պիտանի են, թե տեսակներ, որոնք մեզ համար ցանկալի չեն։ Դրանք նույնպես ավելի մանրամասն ենք քննարկենք։ Փետրվարի 4-ը քաղաքացիի դեմ պայքարի միջազգային օրն է, որին ընդառաջ մասնագետներն անդրադարձել են հիվանդության կանխարգելմանը։ Հայ-ամերիկյան առողջության կենտրոնի տնօրեն Խաչանուշ Հակոբյանի խոսքով 21-րդ դարում քաղաքացիը այլևս դատավճիռ չէ։ Հիվանդության դեմ պայքարի ամենահեշտ և մատչելի մեթոդը կանխարգելումն է։ Մասնագետը կոչանում տարեկան մեկ անգամ հետազոտություն անցկացնել, կարևոր է, որ քաղաքացիը հայտնաբերվի ձևավորման վաղ փուլում։ Եթե մենք ժամանակին գնանք բժշկի, ժամանակին հիշենք, որ պետք է տարեկան գոնե մեկ անգամ այցելել, անցնել գործիքային զննություն և բացառել հիվանդությունը, ուրեմն մենք դա պարտավոր ենք դարձնել ոսկե կանոն մեր կյանքում և վարվել այդպես, օգնելով նաև մեր ընտանիքին, որովհետև բոլորս ենք հասկանում, ինչքան կարևոր է մայրիկը ընտանիքի համար, ինչքան կարևոր է առողջ մայրիկը մանավանդ հասարակության համար։ Եվ թողարկման վերջում Եոլյաջուր ընկերության հայտարարության մասին։ Վեոլաջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին եւ սպառողներին, որ պլանային աշխատանքներով պայմանավորված փետրվարի 4-ին ժամը 10-ից 22-ը կդադարեցվի Կոտայքի մարզի հետեւյալ բնակավայրերի ջրամատակարարումը. Աբովյան քաղաքի 41-1-32, Ռիթ ԱՍՊ, Կոտայք գարեջրի գործարան, Gold Cola ՍՊ, Հայաստանի ազգային ագրարային համալսարան հիմնադրամ, Աբովյան քրեակատարողական հիմնարկ եւ հարագից իրավաբանական ու ֆիզիկական բաժանորդներ, Պալահովիտ գյուղի 1, 5, 8 փողոցներ իրենց նրբանցքներով Մայակովսկի գյուղի 2-ի 20-22 համարներ, Լագաս հյուրանոց, Սինալեր ՍՊ, Յազիչյան ՍՊ։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության և շնորհակալություն հայտում ըմբռնման համար։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով խաղաղ գիշեր, ցտեսություն։